Սյունիքը օգտագործվելու է որպես հայկական տրանզիտային ամենակարևոր ուղի հյուսիս-հարավ ուղով։ Մենք պետք է հակադրենք թուրքական օրակարգին, արևմուտք-արևելք օրակարգին հյուսիս-հարավը։ Եւ եթե Պարսկաստանը ցանկություն ունի գնալ Եվրոպա, Պարսկաստանը ցանկություն ունի գնալ կապվել հյուսիսային հարևանների հետ, նա Ադրբեջանից ակնկալելով որոշակի վտանգ, հիմնականում դա փորձելու է անել Հայաստանով, որպեսզի ավելի անվտանգ ուղի լինի։ Եւ այդ ուղու վրա մենք պետք է աշխատենք։ Հյուսիս-հարավը գործարկելու պարագայում, սարքելով հյուսիս-հարավը հիմնական կարևոր տրանսպորտային արտերիա, մենք նաև դրա վրա ենք երաշխավոր ուզելու, որպեսզի երաշխավորներ լինեն, որոնք կապահովեն Սյունիքի եւ ամբողջ Հայաստանի անվտանգությունը, դրանով կունենանք նեյտրալ անվտանգ երկրի ստատուս, ում անվտանգությունը երաշխավորում է արևելք-արևմուտք ճանապարհների ուղղությամբ Ամերիկայի Միացյալ Նահանգները, հյուսիս-հարավ ճանապարհների ուղղությամբ մյուս երաշխավորները տարածաշրջանի մյուս երկրները։ Եւ Հայաստանը իր լոգիստիկ թուլությունը, որ մինչեւ հիմա համարվում էր թուլություն, կսարքի առավելություն։